Բարձր սիրելի հանդիսատես, սիրելի հետևողներ, հայ ժողովուրդ, սփյուռքահայություն, ինչի համար եմ եթեր մտել ու ինչ եմ ուզում ասացել նեմ, որ քիչ առաջ ուղակի կանալս էի մտել Ղդիկ շոուի, ուսումնասիրում էի ինչ ոնց, ու նկատեցի, որ հիմնականում ռոլիկների տակ թուրքական ու ադրբեջանական, այտենց չգիտեմ ինչ գովազդներ է ֆռում։ Իհարկե ես չէի ուզի, որ այդ գովազդները ֆռար, տենց գովազդներ լիներ, թուրքա ադրբեջանական չգիտեմ ինձ զրթու զիբիլ, բայց միգուցե ես չգիտեմ դրա ձևերը, բայց այսօր իմ ձեռը հնարավորություն չկա, որ ես էդի արգելեմ, որ չցուցադրեն, էդի հատուկ ծրագիր կա Google AdSense-ը, որ ինքն է մտածում, որոշում, որ ռոլիկի տակ ինչ գովազդ գցի, երբ գցի, ոնց գցի, չգիտեմ, եթե հնարավոր է այդի անջատելը, որ այդ ոչխարների կոմից ոչ մի ռեկլամ չգա, արդ չկա, խնդրում եմ, ինձ Facebook-ով, Facebook-ի սիլկեն գցած է, Facebook-ով տեղեկացրեք, ոնց են փակում էդի, ես փակեմ, խնդիր չկա։ Այդքանն էի ուզում ձեզ տեղեկացնել, որպեսզի Ղդիկ շոուի հետ կապված ինչ-որ այլ կարծիք չկազմեիք, եզրակացություններ չանեիք, ու բացի այդ մի բան էլ ասեմ, միգուցե զուտ պատահականությունը իմ մոտ այտենց ցույց տալիս, մնացած ուրիշ տեղեր լրիվ ուրիշ այլ ռեզուլտատ է։ Այսքանը ժողովուրդ ջան, ինչ ասեմ, մեզ էլ բոլորիս համբերություն, լիքը դուխ ու լիքը լավ սպասումներ, մեկը հաղթելու ենք, հաղթելու ենք ժողովուրդ ջան, դուխով, այսքանը։